Jesus. Ձեր թե պարկասնում, չկե չէ, իրանք բան ենք անելու, կորնելու ենք, ներքևից կդրենք ու պարկասնենք Գեյանի վերա, օպշի օրենք.
Լրիվ անվորակ է այդ տունը։ Անվորակ ուրեմն լավ շտիր չկա, այն։ Հա։ Մենք հոր քիչ կծանը։ Այս շենքի երեք անից է գիտես, չէ՞։ Այս էլ այս մեջտեղի պատվանը իշտեմ գյուտ։ Հիմա ցոցը ցուլացի բրծի։ Աճո։ Հա, բա կոմունիստերի վաղտվա է, ոչ ամուրա եղե, ոչ բանա եղե։ Բա ինչ կենք եղա։ Ակերների ծավքատար։ Բա ինչ կերես ակերներով բանա։ Դո եսի լավա որ բանները շենքին գիտես ինչ կան էտ։ Գիշերը գայր տենայրին չէր։